Արգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետությունում մշտապես շատ կարևոր եւ զգայուն թեմայ է պետական պարտքի հարցը, որովհետեւ դուք գիտեք, որ ժամանակ առ ժամանակ այսպես շատ մեծ ահազանգեր են հնչում, որ վայ Հայաստանի պետական պարտքը ավելացավ, բայց ի՞նչ ա լինելու մեր վերջը։ Եվ ուզում եմ ասել, որ մենք պարտքի կառավարման ռազմավարություն ունեինք եւ ունենք, եւ կառավարության ծրագրով նաեւ մենք արձանագրել ենք, որ մինչեւ 2026 թվականը պարտքը, պարտքի ցուցանիշը ՀՆԱ-ի նկատմամբ 60%-ից ցածր լինելու դեպքում մենք գոհ կլինենք, բայց ըստ էության այս ցուցանիշը մենք գնահատում ենք, իրականացրել ենք առաջանցիկ, որովհետև 22 թվականի արդյունքներով պարտք ՀՆԱ ցուցանիշը կազմում է 46.7%, այսինքն մենք մեր ՀՆԱ-ի 46.7%-ով պարտք ունենք, եւ ներքին եւ արտաքին պետական պարտքի մասին է խոսքը։ 2017 թվականին այդ ցուցանիշը եղել է 58.9%, եւ ես ուզում եմ արձանագրել հետեւյալը, որ պարտքի գնահատման առումով, այո, նոմինալ պարտքը մեծացել է, եւ ընդ որում մեծացել է նաեւ հասկանալի պատճառներով, անխուսափելիորեն, որովհետեւ օրինակ մենք վարկային ծրագրեր ունենք, նույն հյուսիս հարավ եւ այլն եւ այլն, որոնք իրականացնում են, որոնք ի սկզբանե պլանավորված է եղել իրականացնել արտաքին ռեսուրսների հաշվին, եւ նաեւ կովիդի կառավարումը շատ մեծ ռեսուրսներ է տարել Հայաստանի Հանրապետությունից, եւ արտաքին պարտք այդ ժամանակ նույնպես մեծացել է, բայց հետեւյալը նաեւ ասեմ, պարտք ասելով մենք նկատի ունենք վարկային բեռը, բայց եկեք հարցին նայենք հակառակ տրամաբանությամբ, եթե որևէ մի ընտանիքի բարեկեցությունը աճում է, օրինակ իրենք սկսում են ավելի շատ եկամուտներ ստանալ, նրանց պարտքային բեռը ավելանում է, թե պակասում է, այսօր սովորաբար մեծ մասամբ ավելանում է, որովհետև մարդիկ, երբ որ հնարավորություններ են ավելանում, նրանք նախընտրում են ավելի մեծացնել իրենց բարեկեցության մակարդակը, եւ այս առումով կարծում եմ շատ կարեւոր է արձանագրել նաեւ, որ ըստ էության շատ վաղուց Հայաստանի Հանրապետությունում, եթե չեմ սխալվում, մենք այդ պրակտիկան հիմա էլ ունենք, մենք պարտքը ծախսում ենք միայն կապիտալ նպատակներով, եւ մենք օրինակ ընդհանրացիկ ծախսեր իրականացնելու համար պարտք չենք վերցնում, ասենք օրինակ աշխատավարձ բարձրացնելու համար մենք պարտք չենք վերցնում, թոշակ բարձրացնելու համար մենք պարտք չենք վերցնում, ինչու, որովհետև տեսեք, ընդհանրացիկ այդ ծախսերը հետեւյալն են, երբ որ մի անգամ դու այդ պարտքը ծախսը ստանձնեցիր, ինքը արդեն հավերժ մնաց, ինքը սովորաբար ավելացման ուղղությամբ պետք է գնա, որովհետև պակասացման ուղղությամբ այդ նշանակում է, որ սոցիալական իրադրությունը որոշակիորեն վատթարացնելու ճանապարհով են գնում։ Եվ ահա, պարտքերը մի կողմ, եւ հիշեք, որ աշխատավարձերի բարձրացման համար մենք պարտք չենք վերցնում, այսինքն պարտքի գումար միայն սեփական եկամուտներն ենք օգտագործում, եւ պետք է արձանագրեմ, որ 2022 թվականը եղել է աշխատավարձերի բարձրացման, ռազմավարական աշխատավարձերի բարձրացման տարի, եւ ուզում եմ ընդգծել, որ 2022 թվականի հունվարի 1-ից բարձրացավ գիտնականների աշխատավարձերը։ Սա իհարկե մեր գործընկերները եւ ֆինանսների նախարարությունը եւ ընդհանրապես ֆինանսական ոլորտի մասնագետները սա կապիտալ ծախս չեն համարում որպես բյուջետային տող, բայց սա կապիտալ ներդրում է Հայաստանի Հանրապետության զարգացման գործում, որովհետև սրանով առաջին մենք խթանում ենք գիտության զարգացումը եւ նաեւ գիտության ոլորտի գրավչությունը։ Ես ուզում եմ ցուցանիշներ ներկայացնել, օրինակ 2022 թվականին մենք գիտության ոլորտում ընդ որում բարձրացել են պետական ենթակայության բոլոր գիտական հիմնարկների բոլոր այն աշխատողների աշխատավարձերը, ովքեր անցել են ատեստավորում։ Սա շատ կարևոր հանգամանք է, մենք ընդհանրապես որոշել ենք աշխատավարձի ինքնաբերաբար բարձրացման քաղաքականությունից հրաժարվել, որովհետև երբ որ ամեն անգամ աշխատավարձ է բարձրանում, մենք պետք է պետությունը, կառավարությունը պետք է
Havastiana masnageti vorakavorman meci. Hakarak depkum menk kunenak tsakhser yev chenk unena artyum. Yev aha gitutsyan volortum masnavorapes laboranti ashghatavartsa achele 52%-ով. Avak laboranti ashghatavartsa achele 45%-ով. Kertser gitashghatoghi ashghatavartsa Acele 40%-ով, գիտաշխատողի աշխատավարձը 66%-ով, ավագ գիտաշխատողի աշխատավարձը 102%-ով, առաջատար գիտաշխատողի աշխատավարձը 119%-ով, գլխավոր գիտաշխատողի աշխատավարձը 166%-ով, գիտական խմբի ղեկավարի աշխատավարձը 78%-ով, գիտական ստորաբաժանման ղեկավարի աշխատավարձը 148%-ով. Ընդ որում ես ուզում եմ ընդգծել, որ արդեն իսկ ընդունված բյուջետային ծրագրով այս պրոցեսը շարունակվելու է մինչև 2025 թվականը եւ գիտության ոլորտում Աշխատավարձի նվազագույն բարձրացումը, որ մենք ունենալու ենք 25 թվականին, լինելու է 105%. Այսինքն առնվազն գիտնականների աշխատավարձը կրկնապատկվում է, իսկ առավելագույնը 300%. Ասենք օրինակ գլխավոր գիտաշխատողի աշխատավարձը, որ այս տարի արդեն ավելացել է 166%-ով, 2025 թվականին 21-ի նկատմամբ աճը լինելու է 300%. Կարծում եմ, որ սա չափազանց, այո, 4 անգամ աշխատավարձը բարձրացնելու է։ Հաջորդ ռազմավարական ներդրումը, որը շատ էական նշանակություն ունի մեր երկրի զարգացման գործում, ուսուցիչների աշխատավարձի բարձրացումն է կամավոր ատեստավորման միջոցով։ Սա նույնպես ռազմավարական ուղղություն է։ Ես ուզում եմ նաև մեր փորձով կիսվել, այստեղ էլ 2019 թվականին մենք ինչ արեցինք, բռնեցինք եւ բոլոր ուսուցիչների աշխատավարձը կարծեմ 10%-ով բարձրացրինք։ Բայց մենք հետո տեսանք, որ մենք այո ծախսը անում ենք, բայց արդյունքը մեզ համար տեսանելի եւ շոշափելի չէ։ Այդ է պատճառը, որ որոշեցինք ատեստավորման ծրագրով իրականացնել ուսուցիչների աշխատավարձի բարձրացումը։ Մենք այսպես ենք ասում, հիմա կառավարությունը իր քայլն արել է, ուսուցիչներն են որոշում իրենց աշխատավարձը բարձրանա թե չբարձրանա։ Եվ եթե բարձրանա, ինչքանով բարձրանա։ Ուզում եմ հիշեցնել, որ ուսուցիչների կամավոր ատեստավորում անցած ուսուցիչների աշխատավարձի դրույքաչափը ըստ էության արդեն իսկ կրկնապատկվում է, ովքեր կամավոր ատեստավորում են անցնում 120,000-ի փոխարեն 200,000 դրամից ավել։ Բայց հիմա ուզում եմ ասել, որ այսօր ուրախությամբ եւ հպարտությամբ ուզում եմ արձանագրել, որ այսօր Հայաստանում կա 30 ուսուցիչ, որը ստանում է 400,000 դրամից ավելի աշխատավարձ։ Այսինքն, այս մարդիկ նախկինում ստանում էին, ասենք, 170,000 դրամ, եւ նրանց աշխատավարձը, ճիշտ եմ ասում, մոտավորապես նրանց աշխատավարձը կրկնապատիկից ավելացել է։ 120 ուսուցիչ կա, որը 350,000 դրամից ավել աշխատավարձ է ստանում։ 288 ուսուցիչ կա, ով 300,000 դրամից ավել աշխատավարձ է ստանում։ Ընդհանուր առմամբ 1565 կամավոր ատեստավորված եւ բարձր ստացող ուսուցիչներ ունենք, որոնցից 28%-ը ստանում է 300,000 դրամից բարձր։ Ինչի են մնացածը կամավոր ատեստավորվածները ստանում ավելի ցածր, իրենք են այդպես որոշել, որովհետեւ իրենք կարող են որոշել իդեպ հաջորդ փուլերում ավելի բարձր աշխատավարձ ստանալ։ Իմիջայլոց ուզում եմ ասել, որ 1565 ուսուցիչները, որոնք անցել են կամավոր ատեստավորում, մեր ուսուցիչների ընդհանուր թվի մոտավորապես 7%-ն է, ճիշտ եմ։ Ինչ կա, ես մի քիչ չափազանցրի նույնիսկ, 5.5%-ն է։ Այսինքն մեր ուսուցիչների 95%-ը մոտավորապես, 94.5%-ը դեռևս չի ատեստավորված, բայց սա էլ է նորմալ, մարդիկ մտավախություններ ունեն, պրոցեսա, որը գնում է, եւ մենք
camavor atestavorman, iemmec șauna kelui în comentarii, et în aravoluțiune talov, pați naiv piti arzana greng, vor mi x pahiți, x pahiți, ești ghidem, da vor tivă că linii, pați x pahiți atestavorum ceanțați, usuțișnere, ai leves de proțum aș hatelu, în aravoluțiune ce nu era. Pați este uzume masel, naiv vor să camavor atestavorman, gorțântați, naiv ea ca în oren, avelați nume, mancavarji, masna ghituțean, necat mamp, ierita sarduțean, hetacruțiun. Vătăv եթե նախկինում մարդը պիտի որոսեր ուսուցիչ դառնալ, իմանալով, որ 150-200 հազար դրամ աշխատավարձ են առավելագույնն է, որ ինքը կարող է ստանալ, դա ուրիշ իրավիճակ է, եւ որ հիմա գիտեն, որ կարող են 400 հազար դրամ եւ ավելի աշխատավարձ ստանալ, դա ուրիշ իրավիճակ է, ընդ որում մենք կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում այս պրոցեսը պետք է շարունակաբար լինի. Ես փուլը ավարտելուց հետո մենք կորոշենք, թե 5 տարի մեկը ուսուցիչը էլի կամավոր ատեստավորվելու եւ մասնագիտական որակավորումը վերահաստատելու եւ աշխատավարձը բարձրացնելու նպատակով դա անպայման կանենք։ Ուզում եմ ուրախությամբ ընդգծել, որ նաեւ մենք արտադրության կրթության ոլորտում ենք այս ծրագիրը այս տարվանից սկսել, եւ արվեստի ոլորտում օրինակ դաշնամուրի եւ երաշխության տեսության ուսուցիչների կամավոր ատեստավորման գործընթաց նույնպես սկսել ենք, նաեւ սպորտի բնակավարում ազատ ոճի հունահռոբեական ըմբշամարտի, ջուդոյի եւ սամբոյի մարզիչներին կամավոր ատեստավորում ենք իրականացնում, այստեղ մեր պրոբլեմը հետևյալն էր, գիտեք, որ այս հիմնարկությունները հիմնականում տեղական ինքնակառավարման մարմինների ենթակայության ներքո են եւ նրանք են վճարում աշխատավարձը, եւ մենք հետևյալ մոդելը որդեգրեցինք, մենք պարզապես հրավիրում ենք այդ ուսուցիչներին կամավոր ատեստավորման եւ ատեստավորման արդյունքներից կախված նրանց պարզապես ֆիքսված հավելավճար կվճարենք։ Նրանք, ովքեր հանձնում են ատեստավորումը 90-100% ցուցանիշով, ամիսը 100,000 լրացուցիչ աշխատավարձ կստանան, ինչ եմ ասում լրացուցիչ, որովհետև տարբեր համայնքներում աշխատավարձերը տարբեր են, այսինքն ֆիքսված չէ, եւ 80-89% արդյունք ցուցաբերելու դեպքում 80,000 դրամ մաքուր լրավճար կստանան եւ 70-ից 79%-ի պարագայում 60,000 դրամ լրավճար կստանան։ Նաեւ ոլորտի, քանի որ սպորտին անդրադարձանք, ուզում ենք հիշեցնել նաեւ, որ 2022 թվականը բացառիկ էր նաեւ սպորտի առումով, որովհետև Եվրոպայի եւ աշխարհի մեծահասակների երիտասարդների պատանիների առաջնություններում 19 մարզաձևերի մարզիկներ նվաճել են 307 մեդալ, այդ թվում 104 որոշակի, 70 արծաթե եւ 133 բրոնզ, որը պատմական լավագույն ցուցանիշն է, որում նախորդ լավագույն ցուցանիշը, որը գրանցվել է 2019 թվականին գերազանցել է 30%-ով։ Հիմա ի՞նչ կապ ունի սա պետական բյուջեի կատարման հաշվետվության հետ։ Իսկ կապը ուղղակի է, որովհետև գիտեք, որ մենք նաև սպորտի ոլորտում նոր քաղաքականություն ենք որդեգրել, եւ բոլոր այն մարզիկներին, ովքեր արդեն առաջին ցուցանիշներն են, հաջողություններն են ունենում, կառավարությունը ուղեկցում է եւ նրանց տարբեր հոդվածներով տարբեր աջակցություններ է ցուցաբերում։ Եվ ես ուզում եմ նաև այս տարվա ցուցանիշները, իհարկե բոլորս գիտենք, բոլորիս մեծ բերկրանք է պատճառել, առանց տվյալներ անհատականացնելու հաջողություններ արձանագրած բոլորիդ հայտնի մարզիկների ցուցանիշներ եմ ուզում ներկայացնել, նրանցից երկու հոգի ամիսը կառավարությունից ստանում է 1 միլիոն դրամ լրավճար, 46 մարզիկ, բոլորի հայտնի մարզիկներից, ամիսը 500,000-ից մինչև 1 միլիոն դրամ լրավճար, այսինքն աջակցություն կառավարության կողմից, 152 մարզիկ, ամիսը 200,000 դրամից մինչև 500,000 դրամ լրավճար եւ կամ աջակցություն, եւ 134 մարզիկ մինչև 200,000 դրամ աջակցություն, այսինքն եթե որևէ մարզիկ, ասենք, օրինակ, դառնում է պատանիների
աշխարհի չեմպիոն կամ մրցանակակիր, այդ պահից կառավարությունը բյուջեով նրանց աջակցում է, որպեսզի նրանք իսկապես կարողանան պրոֆեսիոնալ ձևով կենտրոնանալ սպորտի վրա։ Նաև ուզում եմ ասել, որ շատ էական է եւ 2022 թվականի ընթացքում որոշումներ են կայացվել, նաև նախկինում են որոշումներ կայացրել մարզական ենթակառուցվածքների ստեղծման վերաբերյալ։ Դուք գիտեք, որ ընթացքի մեջ են Հրանտ Շահինյանի անվան մարմնամարզության մարզադպրոցի կառուցումը, Ալբերտ Ազարյանի անվան մարմնամարզության մարզադպրոցի կառուցումը Երևանում, Արթուր Ալեքսանյանի անվան մարզադպրոցի կառուցումը Գյումրիում, Արթուր Աբրահամի անվան բռնցքամարտի մարզադպրոցի կառուցումը Երևանում, Խորեն Հովանիսյանի անվան ֆուտբոլի մարզադպրոցն է կառուցվել, որը պատրաստ է եւ առաջկայում նաեւ մենք կբացվի մարզադպրոցը։ Ուզում եմ ասել նաև, որ վերջերս ես հանձնարարական եմ տվել, որ Հայաստանում ամենամեծ եզդիաբնակ համայնքում, Ալագյազում կառուցվի Ռոման և Մալխաս Ամոյանների անվան ըմբշամարտի մարզադպրոց, բայց նաև ուզում եմ ընդգծել, որ մարզային այցելությունների ընթացքում մենք ինչ ենք արձանագրում, տեսեք, օրինակ հասկանում եմ, որ մեր օրակարգերը այնքան ծանր և բազմազան են, որ մենք պրիմիտիվ բաներ կա չենք նկատում։ Օրինակ Հայաստանի համայնքների, արդեն խոշորացված համայնքների 70%-ում լողավազան չկա, որտեղ երեխաները կարողանան լողով զբաղվել։ Եվ ես արդեն հանձնարարական եմ տվել, որ մարզերում մենք սկսենք նաև մարզական կենտրոնների կառուցումը, որը նախատեսված լինի ոչ միայն երեխաների, այլև մեծահասակների համար, ֆիթնեսի համար եւ նաեւ սպորտի վերաբերյալ։ Այդպիսի արդեն կոնկրետ հանձնարարական տրված է Եղեգնաձոր խոշորացված համայնքի վերաբերյալ, Բերդ խոշորացված համայնքի վերաբերյալ, եւ մենք այս գործընթացը անընդհատ կշարունակենք։ Նաեւ ուզում եմ հիշեցնել, որ ֆուտբոլի ֆեդերացիայի նաև մենք գումար ենք հատկացրել, որպեսզի Մարտունիում, Երևանում, Իջևանում եւ Արտաշատում կառուցվեն ֆուտբոլի ակադեմիաներ։ Հիմա այս թեմաները իմ ընկալմամբ սրանք չեն վերաբերվում միայն ֆիզիկական կուլտուրային եւ սպորտին։ Սրանք ամեն ինչի մասին են։ Սրանք տնտեսության արդյունավետության մասին են, որովհետեւ ի վերջո աշխատուժ է ձևավորվում եւ աշխատուժ կա Հայաստանի Հանրապետությունում, որի արտադրողականությունը կախված է նաեւ նրա ֆիզիկական վիճակից, ֆիզիկական առողջությունից։ Մենք նաեւ սա արտաքին անվտանգության թեմա է, որովհետեւ ի վերջո այս մարզասրահներում պարապում, կամ եթե գոյություն չունեն այդ մարզասրահները, չեն պարապում մեր ապագա զինվորները, որոնք ժամկետային կամ պայմանագրային զինծառայության մեջ պիտի լինեն։ Ընդհանրապես այդ թեմաներով շատ ընդունված չխոսել, բայց նրանք, ովքեր թեմայի հետ գաղտնի նյութ է իհարկե, առնչվում են, գիտեն, որ երբ որ մենք տեսնում ենք, թե մեր ժամկետային զորակոչի ենթակա զորակոչիկների քանի տոկոսը առողջական պրոբլեմներ ունի, դա ուղղակի աներևակայելի է։ Իհարկե պարզ է, որ այդտեղ պետք է ենթադրել, որ կոռուպցիայի մի ցուցանիշ կա, որտեղ ինչ-որ մարդիկ այդ թվի մեջ երևում են, բայց դա կարող է լինել ընդհանուր պատկերի վրա, դա ազդեցություն չունի, որտեղ իրոք մարդիկ ունեն լուրջ առողջական պրոբլեմներ, եւ այդ առողջական պրոբլեմները գալիս են ֆիզիկական կուլտուրայով եւ սպորտով չպարապելու, չզբաղվելու արդյունքում, դպրոցներում տաքսնուն չստանալու արդյունքում։ Ես ուրախ եմ արձանագրել, որ մենք հիմա արդեն ըստ էության համատարած իրականացնում ենք տաքսնուն դպրոցներում ծրագիրը, ամբողջ բացի Երևանից, հա Տիկին Անդրեասյան, բացի Երևանից մարզերում իրականացնում ենք տաքսնուն դպրոցականներին, որը կրտսեր դպրոցում է իրականացվում եւ որը նույնպես շատ կարեւոր է այս առումով։ Հարգելի գործընկերներ, մեր 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագիրը ընթանում է եւ իհարկե հիմա լայն թափով աշխատանքներ են ստանում։ Ուզում եմ տեղեկացնել, որ այդ իրականացման աշխատանքները
համակարգում է փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը, եւ մենք վերջերս այս թեմայով նրա հետ աշխատանքային քննարկում ենք ունեցել, եւ մենք արդեն ունենք պատկերացում եւ կոնկրետ պլան, թե ինչպես ենք իրագործելու մինչեւ 2026 թվական այդ ծրագիրը. Իհարկե պետք է ասեմ, որ ծրագրի հետ կապված ամեն ինչ չէ պարզ եւ հարթ, որովհետեւ օրինակ մենք ասել ենք 500-300 դպրոց կառուցել, վերակառուցել, հիմնանորոգել, հիմա այդտեղ նրբություններ կան, օրինակ նրբություն կա, որ ենթադրենք դպրոցը այն հատվածում, որ գործում է, հիմնանորոգված է, կահավորված է եւ օրինակ չունի մարզասրահ, նորմալ մարզական ենթակառուցվածքներ կամ լաբորատորիաներ եւ այլն, մենք անընդհատ այդ ընտրանքի առաջ ենք նման դպրոցները ներառենք այս 300-ի մեջ, թե չներառենք այս 300-ի մեջ, բայց դա տեխնիկական կազմակերպչական հարց է, մեր ամենամեծ մտավախություններից մեկը այն է, որ ինչքանով մասնավոր հատվածը կկարողանա այս ծրագիրը իրականացնել, որտեվ կառավարությունը, այսպես ասած, տալիս է գաղափարը եւ փողը, մնացած ամբողջը իրականացվում է մասնավոր հատվածը եւ մրցույթներով մենք պետք է իրականացնենք, եւ մենք մտավախություններ ունենք, թե ինչքանով Հայաստանում աշխատող շինարարական ընկերությունները, հաշվի առնելով, որ նաեւ մասնավոր հատվածում է շատ մեծ շինարարական գործընթաց տեղի ունենում, ինչքանով նրանք կկարողանան այս ծրագիրը իրականացնել, բայց մենք պետք է ոլորտին քաջալերենք նոր ներդրումներ իրականացնելու առումով նաև, եւ այդ նոր ներդրումները իրականացնելը խթանում ենք նաև արտադրողականության բարձրացման ուղղված մեր ծրագրերով, մասնավորապես լիզինգի մեր հայտնի ծրագրով, որը հետեւյալի մասին է, որ եթե ընկերությունները, օրինակ այդ թվում շինարարական տեխնիկա են առնում կամ տարբեր սարքավորումներ, պետությունը զրոյացնում է նրանց տոկոսադրույքը, այսինքն բանկից վարկ են վերցնում, գնում են ձեռք են բերում շին տեխնիկա, արտադրական արդյունաբերական տեխնիկա, որը պայման կա, որ պարտադիր պետք է լինի նոր, բացարձակ չօգտագործված, եւ ահա այդ պայմաններում կառավարությունը բանկային տոկոսը զրոյացնում է, տոկոսը վճարում է կառավարությունը, մայր գումարը վճարում է արդեն համապատասխան ընկերությունը, եւ հարգելի գործընկերներ, նաեւ արձանագրեմ, որ 2022 թվականի ընթացքում էականորեն աճել են նաեւ կապիտալ ծախսերը, և 2022 թվականին կապիտալ ծախսերը եղել են 150, ներողություն եմ խնդրում, 2017 թվականի համեմատ ավել են եղել 150 միլիարդ դրամով կամ 163%-ով, այսինքն մենք 2017 թվականի համեմատ 3 անգամ շուրջ ավելի կապիտալ ծախսեր ենք արել. Ինչ է կապիտալ ծախսը? Կապիտալ ծախսը ճանապարհներ են, օրինակ, եւ 2022 թվականին մենք ավելի քան 500 կիլոմետր ճանապարհ ենք հիմնանորոգել կամ միջին նորոգման ենթարկել, դրանք դպրոցներ են, դրանք ոռոգման ենթակառուցվածքներ են, բժշկական կենտրոններ են, ինչպես 300 դպրոց 500 մանկապարտեզ, նաեւ առողջապահության ոլորտում մենք 50 բժշկական հաստատություն կառուցելու ծրագիր ունենք, եւ այդ ծրագիրը ընթացքի մեջ է, եւ նաեւ ուզում եմ հետեւյալը ասել, որը շատ կարեւոր ցուցանիշ է, ընդհանուր առմամբ եւ սուբվենցիոն եւ ոչ սուբվենցիոն ծրագրերով մենք 2022 թվականին 145 միլիարդ դրամ, այսինքն շուրջ 335 միլիոն ներդրում ենք արել Հայաստանի Հանրապետության մարզերում մի տարվա ընթացքում, սա շատ կարեւոր է տարածքային համաչափ զարգացման տեսակետից, իսկ 2018 թվականից մինչև 2022 թվականը մարզերում կառավարությունը ներդրել է 561 միլիարդ դրամ կամ 1.2 միլիարդ դոլար մարզերում, եւ սա չափազանց կարեւոր ցուցանիշ է, որպեսզի մենք տարածքային համաչափ զարգացումը ապահովենք, ընդ որում ես կարծում եմ պատեհ է, որ մենք այդ ցուցանիշները հրապարակենք, իհարկե նաև որոշակի անհամաչափություն էլ կա, բայց այնուամենայնիվ կարծում եմ էական է, օրինակ մարզերից մենք ամենամեծ ներդրումները արել ենք Սյունիքի մարզում, 2018 թվականից մինչև հիմա 103 միլիարդ 590 միլիոնի դրամի ներդրումներ ենք արել, ինչի մասին են այդ ներդրումները, դրանք ճանապարհներ են,
դրանք դպրոցներ են, դրանք մանկապարտեզներ են, դրանք ոռոգման ենթակառուցվածքներ են եւ այլն եւ այդպես շարունակ։ Հաջորդը Արարատի մարզն է, 76 միլիարդ դրամի ներդրումներ են կարել։ Լորվա մարզում 71 միլիարդ դրամի ներդրումներ են իրականացրել։ Արմավիրի մարզում 29 միլիարդ դրամ, հիշեք, որ Արմավիրի մարզը ճիշտ է բնակչությամբ ամենամեծ մարզն է, բայց տարածքով ամենափոքր մարզն է։ Գեղարքունիքի մարզում 65 միլիարդ դրամ, Կոտայքում 35 միլիարդ դրամ, Շիրակում 51 միլիարդ դրամ, Վայոցձորում 32 միլիարդ դրամ, Վայոցձորն է բնակչությամբ ամենաքիչն է, եթե չեմ սխալվում, Տավուշում 29 միլիարդ դրամ, բայց նաև կարևոր է արձանագրել, որ մենք մարզերի հետ աշխատելով, կապիտալ ներդրումներով մայրաքաղաքի մասին նույնպես չենք մոռացել, եւ 2018 թվականից մինչեւ 2022 թվականը իրականացրել ենք 78 միլիարդ 647 միլիոն դրամի կապիտալ ներդրում Երևան մայրաքաղաքում, եւ շատ ուրախ եմ, որ նաև այդ ներդրումը էականորեն տեսանելի է։ Ես օրինակ նոր տրանսպորտային միջոցները, որոնք մայրաքաղաքում մեր քաղաքացիներին ամենօր սպասարկում են, ավտոբուսներ եւ այլն, ճանապարհներ, լուսավորություն եւ այլն, եւ այսպես շարունակ։ Հարգելի գործընկերներ, շարունակելով աշխատավարձերի բարձրացման թեման ըստ էության, ճիշտ է, հիմա պետք է դա գործնականում իրագործվի, բայց նաև որոշումները կայացվել են 2022 թվականին, եւ զինվորականների աշխատավարձի բարձրացման գործընթացն է սկսում էլի կամավոր ատեստավորման բերումով, եւ սկզբունքը հետեւյալն է, մենք որ մեր առաջարկած սկզբունքը հետեւյալն է, որ աշխատավարձը առնվազն պետք է կրկնապատկվի։ Հիմա մենք, բայց այնուամենայնիվ այս ծրագիրը մենք նաև մեր զինվորականների հետ խոսելով որոշակի բարեփոխումներ իրականացրեցինք, փոփոխությունների ենթարկեցինք, այն ժամանակ մենք մի սանդղակ ենք դրել, ասում ենք, ով այս սանդղակը անցնում է կամավոր ատեստավորմամբ, ընդ որում չափան մարտական պատրաստության, տակտիկական եւ այլն, այսինքն դա ծրագիր է, այդ ծրագրով անցնում է աշխատավարձը, կրկնապատկվում է առնվազն, եւ կամ անցնում է, կամ չի անցնում։ Մեր հարգելի զինվորականները մտավախություն հայտնեցին, որ չհաղթահարողների տոկոսը կարող է մեծ լինել, եւ դա որոշակի ֆրուստրացիայի էֆեկտ կարող է ունենալ, եւ մենք որոշեցինք, որ երաստիճան համակարգ ունենանք, մի դեպքում աշխատավարձը կբարձանա, կկրկնապատկվի, եթե ատեստացիան անցնում են 70% ցուցանիշով, համապատասխանաբար նրանց աշխատավարձը կավելանա մոտավորապես 50-ից 70%-ով, եւ եթե բավարար գնահատական է, էլի կավելանա, բայց ավելի համեստ չափով, բայց ինչը չի նշանակում, իրենք հաջորդ փուլում կարող են ավելի լավ ցուցանիշ ունենալ եւ աշխատավարձը բարձրանալ։ Նաեւ ուզում եմ, քանի որ շատ քննարկվում է դա, ուզում եմ ասել, որ առնվազն առաջիկա մի քանի տարիներին կամավոր ատեստավորում չանցածները պարզապես կշարունակեն ծառայել նախկինում ունեցած աշխատավարձով, եւ նրանց ծառայության պայմանագիրը այդ փաստի բերումով չի խզվի, բայց հետագայում մենք միջնաժամկետում պիտի նաև արձանագրենք, որ միայն ահա այդ որակական չափանիշներին համապատասխանող զինվորականներ պետքա ծառայեն մեր զինված ուժերում, մեր բանակում։ Նույն գործընթացը, մոտավորապես նույն գործընթացը տեղի կունենա նաև ազգային անվտանգության ծառայությունում, նույն գործընթացը տեղի կունենա նաև ոստիկանությունում, նույն գործընթացը տեղի կունենա պետական պահպանության ծառայությունում, այսինքն մեր ուժային կառույցներում այս հարցը մենք ըստ էության էականորեն կլուծենք։